ես մեր ամբողջ ժողովրդին եմ ուզում դիմեմ, որ նույնիսկ եթե չեն ցանկանում մեզ ընտրել, մասնակցել մեր հանրահավաքին, քանի որ դա մեր մեծ հաղթանակի սկիզբն է։ Մենք հունիսի 3-ին դնում ենք մեր մեծ հաղթանակի սկիզբը եւ դրանով ամբողջ աշխարհին ցույց ենք տալու մեր ժողովրդի համախմբումը, մեր ժողովրդի միավորումը, մեր ժողովրդի մեծ ցանկությունները կանգնեցնել Ադրբեջանի, Ալիևի եւ իր մարզպետի պլանները, լցնել Հայաստանը ադրբեջանցիներով։ Դա լինելու է մեզ համար գլխավոր նպատակ եւ մենք հանրահավաքին շատ ակտիվ ենք դա հնչեցնելու, որովհետեւ դա միակ քայլն է այս հանցավոր պլանները կանգնեցնելու համար եւ մենք օգտագործելու ենք այդ մեծ հարթակը նորից հնչեցնելու, նորից բացատրելու մեր ժողովրդին, որ մեր երկիրը վտանգի տակ է, միասին պարտավոր ենք կանգնեցնենք։